Դեմք չունեի, էլի, մենակ աչքերս էր, մնացած ոչ մի բան չկա, գլուխ, մազ, սաղ վառված է։ Քանի անգամ ես մահը տեսել։ Ու հերթով քնում էինք դրա վրա, որտեղ տեղ չկար։ Մի շաբաթվա մեջ մի կտոր հաց էիր կերել, դու ամենաերջանիկ եւ ամենակուշտ մարդն էիր։ Հիշում ես այդ պահը, որ քայլեցիր։ Իհարկե։ Գնաց ես բժշկուհին, գնաց ես նայեց, ասեց, հա, մեռավ։ Ֆրազ դեպի ինձ, ասեց, ձեր նույն վիրահատությունն էին արել, գիտես, չէ՞։ Մարտակերտի շրջանի Լենինավան գյուղում, որը լքեցինք 1992 թվականի ապրիլի 9-ի գիշերը, որը եղավ Մարաղայի ջարդը։ Ապրիլի 10-ին եղավ Մարաղայի կոտորածը, որ մի գիշերվա ընթացքում 300-ից ավել մարդ մորթեցին, սղոցով կտրեցին եւ այլն, շատ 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 դաժան։ Մենք այդ անտառից մոտավոր 2 ամիս տևեց, մինչեւ հասանք Մարտակերտ։ Երկրորդ տունը երբ ես կորցրել։ Երկրորդ տունը դիրքերում էի, որ զանգեցին, ասացին, մինչեւ 11-ը ժամանակ ունես, ստորագրածով, ոնց որ այդ տարածքն էլ անկնում։ Ու ես գնացի, միայն վերցրեցի մեր ընտանեկան ալբոմները ու դուրս եկա գյուղից։ Այդ երկրորդն էր եւ երրորդը 21-ին Ստեփանակերտում վերցրեցի։ Իմ համար ինքը բացարձակ արժեք է, իմ համար ինքը հերոս է եւ իմ համար ինքը աշխարհի ամենասուրբ մարդն է, որ կարար լիներ այս կյանքում։ Ժոր դա ճակատագիր չի։ Դա ուղղակի մենք լավ չենք քաղել այդ դասերը ու լավ չենք սովորել։ Ես միշտ ասել եմ ու միշտ ասում եմ, իմ արվեստը ապրելու մասին է։ Անունը դրել եմ հայրենասիրական ռեպ։ Արցախի 75%-ը կորցրեցինք, Արցախի 80%-ը զգաց երգը, ապրեց այդ երգը ու ոնց որ իր կաշվի վրա զգաց։ Ես ասեցի, մենք իրար հետ դեռ պետք է երգենք ու հաջորդ օրը ինքը արդեն չի խոսում ինքնասպանության մասին, ինձ հարցնում է, երբ ենք իրար հետ երգելու։ Շատ քիչ մարդ գիտի դրա մասին, ես դրա մասին, ինձ թվում է, տենց ոչ միտեղ դեռ չեմ խոսացել։ Հաղորդման գլխավոր գործընկեր Վալան Group։ Գործընկերներ Armenia Wine, Ital Solar,